խորհրդարանում, խորհրդանի բակում, ներկայ խորհրդանի շենքում ուժի ցուցադրություն էր եւ դիպուկահարներ էին խորհրդանի պատշգամբում, այգում լուսաձայնային նախնակներ, այսպիսով իշխանությունները այսպես իրենց ուժն են ցուցադրում պայքարող քաղաքացիների նկատմամբ։ Տեսեք, ձեր հարցի վերջին մասը ավելի կոռեկտ էր, քան առաջին մասը։ Կներեք էլի իհարկե հազարական ներերություն։ Ուղղակի ես էլ չէ, բան չեմ ասում, չէ, ուղղակի առաջ ներերությունը։ Առաջից օգտվելով եմ ասում։ Առաջից օգտվելով եմ ասում, էլի դա, որովհետև ես ինքս գտնում եմ որպես քաղաքական գործիչ, որպես падգամավոր, ես լրագրողների շատ բան եմ սովորել եւ շնորհակալ եմ իրենց աշխատանքի համար։ Բայց տեսեք, ձեր հարցի առաջադրման մասը։ Դա իրենք ազգային ժողովում ուղիղ չեմ ասում, երևի մի երկու բարեսկո մեկում ուժի ցուցադրում էր։ Դուք գնահատական եք դարձել։ Մարդու իրավունքների պաշտպանը։ Իսկ երկրորդ մասը արդեն կներեք, ճիշտ է ձևակերպված։ Հիմա բանը պատասխանեմ հարցին։ Կարծացել եմ տեղյակ եմ։ Ուրեմն հետևյալն է։ Կան իրավապահ մարմինները ըստ երևույթին տեղեկություններ են ստացել, որ չի բացառվում սադրիչ գործողություններ եւ դրա համար կային բոլոր հիմքերը այդպես մտածելու իրավապահ մարմինների կողմից։ Հիմքերը տարբեր քաղաքական գործիչների կողմից հայտարարությունները տարբեր հարթակներում եւ մասնավորապես Բաղրամյան պողոտայի հարթակում էլ հնչեցրած, մասնավորապես Վազգե Մանուկյանի կողմից հնչեցված կոչերը եւ այլ եւ այլ։ Իրա ասած խոսքերը։ Չէ, որ մենք ասում ենք։ Բայց ո՞ն նկատի ունեք։ Ասում եմ, հատ-հատ կբերենք, հատ-հատ պատգամավորներին կբերենք։ Ես միշտ չի հավատում, որ ինք այդպեսի միտք կարող արտահայտած լինի, որովհետև ես բոլոր դեպքերում իր մասին ուրիշ կարծիք եմ, բայց երբ որ ես ինքս տեսա, շատ զարմացա այդպեսի արտահայտությունը։ Պետք է կայսակնային արագությամբ իշխանությունը վերցնենք, գրավենք շենքեր, վերցնենք իշխանությունը։ Եթե գլխավոր շտաբը չշարունակի իր գործելավ ոճը, ապա բանակը պետք է ինքը ոտքի կանգնի եւ իր ձեռքը վերցնի, ասենք իրականացնի։ Այդ կոչերը հիմք են տալիս մտածելու, որ միգուցե Վազգեն Մանուկյանը ուղիղ իմաստով չի ասում, ուրիշ իմաստով է ասում, միգուցե ինքը իր հոգու խորքում պատկերացնում է այլ ճանապարհ իշխանափոխության, բայց անկասկած կգտնվեն ուժեր, անկասկած կգտնվեն ուժեր, որ այդ իրողությունը կօգտագործեն X պահին իրենց սադրիչ գործողությունը, դե դուք կավարտեք միտքս, իրենց X պահին իրենց ծրագրերը իրականացնելու համար։ Հիմա, այսինքն դա ոչ կարող է տեղի ունենալ, դա կարող է տեղի ունենալ հետևյալ կերպ. հավաքվել բազմահազարանոց ցույց, ազգային ժողովի դարպասների մոտ մի 5-6-7000 մարդ հավաքվել, որի մեջ կլինեին 500 հոգի, պայմանական ասած, այն կդրեք ռուսերեն բառի համար, որ ավելի դիպուկ է բնութագրում, մի 500 հոգի գալավարեզներից բաղկացած, որոնք պետք է անհրաժեշտ պահին փորձեն մտնել խորհրդարանի տարածք եւ անեն այն ինչ որ ծրագրում են, արդեն մտմտում եւ երբեմն փորձել են անել այս մի քանի ամսների ընթացքում։ Հիմա իրավապահ մարմինները ունենալով այդ տեղեկատվությունը, այդ առերևույթ անհանգստությունը, լրացուցիչ միգուցե շատ նաև լրացուցիչ ուժեր են կենտրոնացրել ազգային ժողովի տարածքում, որտեղ այդ պահին պետք է տեղի ունենար կառավարության այդ հարցը պատասխան, եւ մի երկու օքեր տեսել են, ասենք, ինչ որ հրազենի փողեր տեղակայված որոշ տեղերում։ Չէ, ի՞նչ կապում մի երկու, բոլորը գիտեն այդ մասին, ոչ ինչ ճղտվում։ Ես ուզում ասեմ, տեսել եմ, նկատելի է դա եղել, ես ուզում ասեմ, եւ դա ես ոչ մի սարսափելի բան չեմ գտնում, ես գտնում, որ դա մեծ կանխարգելիչ նշանակություն կարող էր ունենալ, միգուցե եւ իզուր անհանգստությամբ, բայց այդուհանդերձ։ Եվ քանի որ ասենք, չի նշանակում դա գլխավոր շտաբի հայտարարության հետ։ Այդ դա գլխավոր հետ որ իմ նշած երևույթներից մեկն է, գլխավոր շտաբի հայտարարությունն է, չնայած ես վստահ եմ, որ բանակը որպես այդպեսին ինքը այդ քայլին չի գնա, եւ նաեւ ոչ մեկը չի բախ, ոչ ոք չի անհանգստանում մեր բանակի նույնիսկ Երևանի փողոցներում հայտնվելուց, բայց լուրջ մարդիկ անհանգստանում են, որ բանակը կհայտնվի Երևանի փողոցներում եւ զինվորականի շորերով կհայտնվեն այդ նույն
գարավարեզները, որից կներեք բարձ համար, եւ կանեն իրենց սև գործը։ Պարոն Ավազյան, դուք ասում եք վտանգ կար, որ կարող է մոտ գործային մի քանի 100 կամ 1000 քաղաքացիներ խորհրդանի տարած, դրա համար պաշտպանություն էր իրականացում, բայց 2018-ի հոկտեմբերին հազարավոր քաղաքացիներ ձեր գլխավորությամբ մոտ գործեցին ազգային ժողովի տարած, բայց այն ժամանակ դիպուկահարներ չկային։ Ճիշտ է, այն ժամանակ ոչ մեկը գործ չէր անում բռնի ուժով իշխանությունը տապալելու։ Հիմա այդ գործերը կային։ Հանրապետականը վախկոտ չի։ Դա է պատճառը։ Երևից է։ Պարոն Ավազարյան, մարտի 1-ի հանրահավաքը, որը կազմակերպել է զոհերի շատ ակտիվ որպես հարգանքի տուր, դմդմ հույով, ծափահարություններով, դպիտներով անցավ։ Ձեզ համար դա նորմալ է, երբ դուք մասնակցում եք։ Առաջին հերթին, այո, մասնակցում եի, առաջին հերթին նշած դմդմ հույն չի իրականացվել Միասնեկյանի հրապարակի շրջակայքում, այլ դա իրականացվել է քայլելու ժամանակ, եւ երկրորդը մենք պետք է հասկանանք նաեւ այդ դմդմ հույի իմաստը, ինչ որ իմաստով հենց դա համախմբման դժվարություններին միասնական դիմակայելու եւ այլ եւ այլ կոչերով պայմանավորված, հետեւաբար դա ի՞նչ տարօրինակ բան կա։ Այսինքն հետաքրքիրա, այնպես գեղեցիկ գլուխը, այնպես գեղեցիկ ժպտում ես, ես գլուխ, ինքն էլ ժպտում է գլուխը թեքելով, ես ամոթ խաղաց, գլուխը թեքում է, դուք չեք տեսնում, որ Բաղրամյան հրապարակում բան են անում, անուն ինչա։ Մի րոպե, աղջիկ ջան, մի րոպե, դուք չեք տեսնում, որ Բաղրամյանի պողոտայում… Նիկոլ Փաշինյանն էլ էր Չաուշեսկուն ժամանակին հիշել։ Նիկոլ Փաշինյանից լավ բաներ է։ Նիկոլ Փաշինյանից լավ բաներ է սովորել։ Ոատ բաներ է մի սովորել։ Նիկոլ Փաշինյանից լավ բաներ է սովորել, ոատել է մի սովորել։ Բացի դրանից մնացած բոլորը լավ է։ Չէ, ինձ սխալեր կլինի, ոչ կարող սխալներ չլինի։ Ո՞վ կարա կատակի կանոն, բայց դե ոչ կարող այդպես։ Այդ շատակի արարողություն էր միջոցառում էր մարտի 1-ի զոհերի։ Թե այդպես նախընտրական հավաք էր կամ քաղաքական։ Չէ, հաստատ նախընտրական հավաք բանը տեղին չի։ Քաղաքական միջոցառում։ Այո, նաև քաղաքական միջոցառում էր, ինչի՞ մասնա խոսքը։ Իսկ ո՞վ է ժխտում դա։ Ես նաև ես X-ն եմ համենայն այդպես համարում, որ դա նաև քաղաքական միջոցառում էր, որպեսզի մենք համոզված լինենք, արդյոք մենք ունենք վստահության անհրաժեշտ աստիճան ժողովրդի մոտ, թե ոչ, բայց ինչի՞ մասին։ Բայց մարդիկ ինքնին իրավեց ընդհանրացնում, պարոն Ավազյան։ Այո, կիրառվեց վարչական ռեսուրս, գլխավոր շտաբի գեներալները, որոնք ստորագրել էին այդ ամեն ինչը, հրահանգեցին իրենց ընտանիքների բարեկամներին, հարազատներին, որպեսզի գան Նիկոլ Փաշինյանի կողմից հրավիրված հանրահավաքին։ Վարչական ռեսուրս, խնդրեմ, վարչական ռեսուրս կիրառվեց, որ այն միջին ուղակում գտնվող բոլոր չինովնիկները, որոնք երազում են որ տապալվի ես իշխանությունը գա հին ժամանակները, այդ վարչական ռեսուրսը մասնախոսքը, ո՞ր վարչական ռեսուրսը, թե այն համայնքապետերը, որ կեսը բացահայտ, կեսը թաքուն պայքարում են իշխանությունների դեմ, այդ վարչական ռեսուրսները, ինձ մի օրինակ բերեցին վարչական ռեսուրսի կիրառման, Թումանյանի ծայրահեղությունները չեք լսել։ Մի րոպե ասեմ, Թումանյանի նորանշանակ ժամանակ պաշտոնակատարի հետ կապված, որ իբրև թե ինքը ասելա, որ ավտոբուսներով կտեղափոխվի։ Այդ բանը աղջիկը շփոթել էր, այդ մի պահը շփոթել էր, ես հետո նայեցի, չէի նայել։ Չնայած ասեցի, ես տեղյակ չեմ, բայց եթե ինքը այդպեսի բան է արել, ապա ես դա դատապարտում եմ, բնականաբար, որովհետև դա ինձ վնաս է։ Որովհետև ես ուզում եմ հանրավակի տեղում նայել ժողովրդի աշկերին, եւ երբ ես նայ հանրավակի տեղը նայեմ ժողովրդի աշկերին, ես տեսնում եմ, որ ես իրանցից մեկն եմ, որ վաղը չեմ հիսոր, երբ որ Վազգեն Մամիկյանը բռնի կերպով իշխանությունը տապալի եւ ինձ փողոց շպրտի, ես դառնալով իրանց նման, ինձ պետքա որ այդ ժողովուրդը լինի, որ ես տեսնեմ ճիշտ եմ ինձ պահում, թե ճիշտ չեմ պահում, սարկած ժողովրդում ա պետք։ Քանի որ ժողովրդից խոսեցիք, հանրահավաքի ժամանակ մեծամասամբ էսպես ձեր համակիցները, ինքալի համակիցները, Նիկոլ Փաշինյանի համակիցները նշում էին, որ ով ասեց, որ Արցախը մերն է եղել, ով ասեց, որ Շուշին հայկական է, չեք ուզում սթափության կոչ անել, թե դուք եք այդ տեսակետը կիսում։ Չէ, իհարկե մենք այդ տեսակետը չենք կիսում։ Եվ ես չգիտեմ ինքը որևէ մեկը, որ այդպեսի բան է ասել, էմոցիոնալ ինչ ֆոնի վրա է ասել, դա դատապարտելի է, ինչի՞ մասնա խոսքը։ Էմոցիոնալ ֆոնի վրա, պարոն Ավազարյան, կարող են չէ՞ հակառակը ասել։
Գարսնելը մեր Արդահանելը մեր Ստամբուլնելը այնտեղ է դի նկատուն է թող այդպես են ասում այդպես են ասում ո՞նն է ավելի վտանգավոր հայկականությունը ժխտելը թե այդպես ասելը օրինակ Փաշինյանը հայկականությունը հայկականությունը մեր հայրենիքի հատվածներին նկատմամբ պատմականորեն մենք ազատագրել ենք այո հենց Արցախի հետ կապված ես կարող եմ մի քիչ սխալվեմ ես կարծում եմ որ Շահումյանը որ մեր այս հիմա մեր վերահսկողության տակ չի Արցախը Լեռնային Ղարաբաղի ավտոնոմ ոնց է գոշում հանրապետություն կարծես մարզգարքավիճակը որ կա այդ տերիտորիան որի մեջ մտնում է նաև Հադրութը եւ Շուշին Արժեր բոլոր իր այս արտահայտած մտքերին միասին վերսած։ Դա այն միտքն էր, որ ինքը ասեց, որ այս ձևով է ծնվում նաև անկախ դատական համակարգը, մոտավորապես։ Եվ շատ ճիշտ ասեց։ Եվ ձեր աչքի առաջ է ծնվում անկախ դատական համակարգը, ձեր լրագրողների աչքի առաջ է ծնվում անկախ դատական համակարգը։ Այսօր դատական համակարգը բացարձակապես անկախ է։ Այսինքն լավ է, որ Ռուբեն Վարդազարյանը մնա։ Մեր միջավարտը մենք ասում։ Այսինքն ձեր աշխի առաջ տեսնում եք որ բանը դատական համակարգը բացարձակապես անկախ է եւ գործադիր իշխանությունից եւ օրենքի իշխանությունից դա շատ լավ է։ Եվ եթե ես որպես քաղաքացի մի պահ պատկերացնեմ որ մի 10 օր 15 օր հետո 6 ամիս հետո կգտնի այնպես իրավիճակ որ մեր դատավորները նաեւ անկախ կլինեն այս ազդեցություններից մենք այդ օրը կունենանք աշխարհի ամենա ճիշտ ամենալավ դատական համակարգը նույնիսկ այս դատավորների կատարման։ Հետևաբար, իսկ ինչ վերաբերում է որ իմ գործընկերները այդքան հարցապնդումներով ուզում են ինչ-որ բան պարզեն, կարգում հետ ճշմարտությունը, ինքը դա շատ ներումն ինքը կներեք բարձր համար, չգիտեմ ոնց ասեմ, փողոցային մակարդակով խուսափում է Պակիստանից։ Իր առանց հայտարարությունը քաղաքական հայտարարություն եւ մարտակոչ էր։ Իրան հանձնարարել են ինքը գրելերով հայտարարել է։ Հազարին Ռոբերտ Փոշարյանը, Վանեսյանը բանը դրանք էլի ով է հազարին։ Հովնա։ Այսինքն ալբոմը դեռ չի դիտել։ Ոնի՞ չի մասնա խոսքը։ Հիմա բանը ազարին խնդիր է դրված Վարդազարյանի դեպքում ազատվելու են պաշտոնը։ Շատ դժվար է այդ իմաստով։ Ահա հիմա վերադառնում ենք երկրորդի հարցի։ Դու ո՞ր վերադառնակ ես։ Երբ հա դու ո՞ր ես։ Արմեն։ Հա արդեն ձերը մայրիկ ու տեսքիս բանից որ բան ես անում։ Դες ժպտում ես դեմքը թեքում ես բան կիսա հեղնակող կիսա բան ու նա մի ռոպե չէ կարևոր հարց է մենք դժվարանում ենք իրանը դժվար է մեր համար ես կուզեի որ իր հրաժարը կարտալ բայց միգուցե ես սխալ եմ ինքնա ճիշտ չէ եւ հետեւաբար այդ համակ այդ հակակշիռներ այդ համբանը այս քննադա այս մեր քննադատությունը այս մեր խոսքերը այս մեր իմի գործակերների հարցապնդումները երևի մի քիչ կազդի մեր դատական համակարգի մյուս մասնակիցների նկատմամբ մի քիչ ավելի հետևողական լինեն եւ լավ լինեն եւ այսօր Վարդազարյանը թող հազարականների ինձի իր բոլոր մյուս գործառույթներում շատ ավելի զգուշ կլինի որ հանգած Աղազարյան Հովիկին մենք փաստ չունենա իր դեմ հրաπαրակի եւ ուրիշ գործ դեպի դեմ ասում ասում անկախ են չէ գործունեությունը ասեք դատական համակարգին չի պետք է զգուշան հա անկախ պետք է անկախ ասեք զգուշանը իմաստով որ կաշարկի 10000 դոլար փոխարեն 1000 վերցնի մի առժամանակ Էդի մաստով զգուշանա։ Չէ, հետո գդառնա 0, այդ 10000-ը գդառնա 1000, հետո գդառնա 0։ Էդի մաստով մաստով զգուշանա։ Հիմա եւ նաեւ ոչ մի երկրում գլխավոր շտաբը այդպեսի հայտարարություն չի կարող անի։ Իսկ ստեղ անում է, մեր երկրում անում է, որտեղ մեր երկրում քաղաքացին իրեն առաջ է դին ազատ ազգում։ Սխալ բան անում, բայց անում է։ Բայց իրավունք ունի, եթե տարածքային ամբողջականության տեսնում է վտանգ է սպառնում, անվտանգությունը այսպես վտանգ է սպառնում, իրավունք ունի ասել, որ ոչ ադեկվատ որոշումներն են բացել։ Եթե գլխավոր շտաբի պետը գտնում է, որ Աղազարյան Հովիկը դավաճան է
Եվ ինքը աղազարեր Հովիկին չի գնդակահարում, ուրեմն դավաճանը ինքն է։ Նիկոլ Փաշինյանը հիմա եթե գտնեն, որ դավաճանը պիտի գնդակահարեն։ Եթե գտնեն, որ դավաճանը եւ չեն գնդակահարում, ուրեմն դավաճանը իրանք են, այո։ Կամ պետք է մի ոպե, չէ, աղջիկ ջան, ես դեռ բան չեմ ասում։ Կամ պետք է ամեն ինչը դնեն իրավական հիմքերի վրա, ապացուցեն, որ բոլորին հապարտ լինի։ Հիմա դուք ինձ վիճարկում եք այն հանգամանքը, որ գլխավոր շտաբը ռեկավարացիոնը ասենք այդպես հայտարարություն անելու իրավունքն եթե չուներ, այդ եք վիճարկում։ Եթե խոսքը դառնա դա ազգային ամբողջականության պահպանմանը, անվտանգության պահպանմանը։ Այսինքն ուզում եք ասեք Նիկոլ Փաշինյանը գնաց գլխավոր շտաբի գեներալների ձեռքերից ավտոմատները խլեց, ասես չկրակեք թուրքերի վրա։ Այդ եք ուզում ասել։ Ոչ adekvat որոշումներ անընդհատ դրողները բանակի զինված ուժերի նկատմամբ։ Պատերազմից 3 ամիս 4 ամիս հետո այդ բաներն ասում։ Ծիծաղալու է։ Ծիծաղալու է այն իրավիճակը։ Այդպեսի բան չկա։ Զեկուցել են եւ միասին, բոլորը միասին որոշում են կայացրել վարչապետ գերագույն գլխավոր հրամանատարը եւ ռազմաքաղաքական ռեկավարացիոնը կայացրել որոշումներ։ Այդ ինքը միաձայն որոշում չի կայացրել։ Արմեն Ղազարյան, երեք ինչու վարչապետը չէր պատասխանում Բալկանալուների հարցերին։ Նույն Օնի Գասպարյանի, նույն չգիտեմ։ Իսկ անդրադարձ։ Չէ, դե գիտեք, որ ինչ արշակ վարչապետը չի պատասխանում։ Հարցեր ուղղված են կառավարությանը, վարչապետը կառավարության ղեկավարն է եւ իրենք են որոշում, թե այս ամեն հարցը ով պատասխանի, որը ավելի մի հարցի պատասխանը կարա տա մի նախարարը, մի փոխ վարչապետը, մի հարցի պատասխանը մի նախարարը, մյուս փոխ վարչապետը։ Ես կարծում եմ, որ վարչապետը ճիշտ գործելա ոչ է որթե գրել եւ լավ կդի որ հետայսու չէ ոչ թե չպատասխանելու եւ որ հարցին չի պատասխանվել եւ հետայսու այդ ասացին գրավոր եւ Գորգիսյանի Եվ Գյուսարի Վոնցեքին պատասխանը, որը հնչեց այդ ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը, պետք է գրել քաղաքագիտության դասագրքերում։ Ինչու՞։ Դու մայիսը որ այդ դու մտածեք։ Դու մտածեք, ասում ինչու՞։ Բանա Ղազարյան, Նիկոլ Փաշինյանի սկանդալի հետ կապված հայտարարությունից հետո խոսնակը հայտարարեց, որ սխալ տեղեկատվություն են տրամադրել վարչապետին։ Հիմա այս սխալ տեղեկատվություն տրամադրողները որտեղ են։ Դեռ վարչապետը դրա համար էլ բանալել էր, իբր համար միջտորտության բան հանդես եկել նախագահի առաջ, որպեսզի գլխավոր շարքը Դե ես դա չեմ կարող հստակ ասել։ Չի հետաքրքրել բան ասել, օրինակ հետաքրքրվել են ով է սխալ տեղեկատվություն տրամադրել։ Ես չեմ կարող այդ հաստատ ասել, որովհետեւ դա շատ դժվար հարց է եւ նաեւ ինֆորմացված լինելու շրջանակները շատ հեռու, բայց որ սխալ է ասվել, դա հաստատ բնականաբար հակառակ դեպքում վարչապետը ոչ կարա դες բան ասել։ Իգոր ջան, ինչպես իմանալ, Իսկանդերը կրակել է, թե չի կրակել, ես արդեն հիմա ինքս որպես քաղաքացի համոզվում եմ, որ չի կրակել։